Ստամբուլում մարտի 16-ից մեկնարկած ռուս-ուկրաինական բանակցությունների Ստամբուլում անցկացնելը քաղաքագետ Սուրեն Սուրենյանցի համոզմամբ Մոսկվայի համար ունի սիմվոլիկ նշանակություն։ Առաջին բանակցությունները Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև պատերազմի սկզբից մեկ ամիս անց 2022 թվականի մարտ-հունիս ամիսներին կայացել են հենց Թուրքիայում։ Նպաստում են նաև թուրք առաջնորդ Էրդողանի միջնորդական ջանքերը եւ հակամարտող երկու կողմի համար էլ Թուրքիայի վստահելի լինելը։ Շատ մոտ էր հանգուցալուծման, քննարկում են սկզբունքներ։ Իդեպ Զելենսկիի կուսակցության խորհրդարանական խմբակցության ղեկավարի խոստովանությամբ բանակցությունները ընդհատվեցին, որովհետև նման հորդոր Զելենսկին արել է Մեծ Բրիտանիայի այն օրերի վարչապետ Բորիս Ջոնսոնը։ Պատերազմի ինտենսիվությունը թուլանում կամ առհասարակ դադարում է, երբ խոսում են դիվանագետները, բայց սպասել, որ շուտով կհաստատվի խաղաղություն, քաղաքագետն այնքան էլ իրատեսական չի համարում։ Սուրենյանցի դիտարկմամբ պատերազմներն ավարտվում են, երբ կռվող կողմերն ունեն այն դադարեցնելու մոտիվացիա։ Իսկ ռուս-ուկրաինական հակամարտությունում երկու կողմերն էլ դեռ չունեն նման ցանկություն։ Զելենսկու համար կարգավորումը խիստ վտանգավոր է ներքաղաքական նպատակներով, որտեղ նա հասկանում է, որ որևէ կարգավորում բերելու է Ուկրաինայի տարածքային զիջումների։ Արագ կարգավորումը կհանգեցնի նաև Զելենսկու իշխանության կորստի։ Քաղաքագետի կարծիքով միգուցե Ռուսաստանը դեմ չէ խաղաղության հաստատման, բայց նա ունի իր խաղի կանոնները։ Բացի դա, ռազմի դաշտում օրակարգ թելադրողը հենց ինքն է Ռուսաստանը։ Ինչքան ձգվեն բանակցությունները, այնքան ավելի բարենպաստ են Ռուսաստանի դիրքերը դառնալու եւ հակառակը ավելի ոչ բարենպաստ վիճակում է հայտնվելու Ուկրաինան։ Իմ կանխատեսմամբ այս բանակցությունները, քանի որ հատկապես Ռուսաստանի կողմից տեխնիկական պատվիրակություն է գործուղվել Մեդինսկիի գլխավորությամբ, բանակցությունները որոշակի վայրիվերումներով կշարունակվեն, բայց ռազմական գործողությունները, սա իմ սուբյեկտիվ կանխատեսումն է, կարող են ձգվել մինչև տարեվերջ։ Ռուս-ուկրաինական հակամարտությունը խաղաղ հասցնելու գործի դրոշակակիրը Միացյալ Նահանգներն է։ Քաղաքագետի համոզմամբ Սպիտակ տունը կրակի դադարեցում է պահանջում թե ռուսական եւ թե ուկրաինական կողմերից։ Սուրենյանցը նշում է, որ խոցելի կողմը եղել է ու կմնա Ուկրաինան։ Ուստի ավելի շատ զիջումների ստիպված կլինի գնալ Կիևը։ Բանակցային համատեքստը որոշվում է ռազմաճակատում տիրող իրավիճակով։ Չի կարող բանակցություններ տեղի ունենալ, որը կտրված է այն իրողություններից, որ ռազմի դաշտում կան։ Ռուսաստանի պահանջներն այս 3 տարիների ընթացքում ավելացել են։ Պատճառը ռազմաճակատում արձանագրված հաջողություններն են, ասում է Սուրենյանցը։ Քաղաքագետի դիտարկմամբ կան հարակից փաստեր, որոնք ենթադրում են, որ եղել է նաև Պուտին-Թրամփ ուղղակի կամ անուղղակի պայմանավորվածություն, որի արդյունքում բանակցությունները շարունակվում են թուրքական հարթակում։ Ինչքան շարունակվի ռուս-ուկրաինական պատերազմը, այնքան Ռուսաստանի համար պահանջարկված է լինելու Թուրքիան, որովհետև Թուրքիան այն ուղղությունն է, որը թույլ է տալիս Ռուսաստանի շրջանցել արևմտյան պատժամիջոցների զգալի մասը։ Ռուս-ուկրաինական պատերազմը ճիշտ է Ռուսաստանն է սկսել, բայց չպետք է հիմնական պատասխանատվությունը թողնել միայն նրա վրա, ասում է քաղաքագետը։ Նա հիշեցնում է, որ պատերազմի սկզբին Ռուսաստանի ռազմական բյուջեն շատ փոքր էր, իսկ նման սուղ ռեսուրսով պատերազմ չեն պլանավորում։ Այն պնդումը, որ Ռուսաստանը ձգտել է պատերազմի, որ ինչ-որ միություն, ոմանց ուղեղում գոյություն ունեցող, բայց իրականում գոյություն չունեցող միություն վերականգնի, դա այնքան էլ հիմնավոր փաստարկ չի։ Իմ խորին համոզմամբ եւ այդ տեսակետն են արտահայտել նաեւ ամերիկացի մի շարք հայտնի գիտնականներ, այդ թվում Ջոն Միրշայմերը, մեր հայրենակից Արման Գրիգորյանը, էլի անուններ կարող եմ նշել, ռուս-ուկրաինական պատերազմը հետևանք էր ՆԱՏՕ էքսպանսիայի քաղաքականության։ Քաղաքագետի կարծիքով ռուս-ուկրաինական պատերազմի ավարտը միայն դրական հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի համար։ Նախ կթուլանա լարվածությունը Արևմուտքի եւ Ռուսաստանի միջև, ինչն ըստ Սուրենյանցի Հայաստանին կազատի Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև ընտրություն կատարելու կոշտ երկընտրանքից, այսինքն Հայաստանը կկարողանա վարել իրական բալանսավորված արտաքին քաղաքականություն։ Նարինե Ղուկասյան, Ստեփան Տիգրանյան, Renews Armenia։